Այնքան չեն եկել, փակել են ստեղ արդեն։ Պլոմբել են մեզ։ 44 տարի շենք չունեցող Երևանի Մնջախաղի պետական թատրոնը 45-ամյակը նախատեսում էր տոնել սեփական թատրոնի բեմում։ Մշակույթի նախկին նախարար Արմեն Ամիրյանի օրոք որոշվեց թատրոնին տարածք հատկացնել Գևոր Քոչար փողոցում տեղակայված գրապալատի շենքում։ Հեղափոխությունից հետո առաջացած անհամաձայնությունների պատճառով, սակայն, գործընթացը հիմա փակուղում է հայտնվել։ Ցանկացած վերանորոգում, ցանկացած փոփոխություն շենքի առումով երկրորդական է, եթե խոսքը գնում է հուշարձանի պահպանության հարցին եւ հուշարձանը այնպեսին ինչպեսին կա, այդպես պահպանելուն։ Մշակույթի նախարարի պաշտոնակատար Լիլիթ Մակունցի հավաստմամբ, քանի որ գրապալատի շենքը պահպանվող հուշարձանների ցանկում է, արտաքին տեսքի փոփոխությունն անթույլատրելի է։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանն ասում է, դրսից դեպի երրորդ հարկ մուտք բացելու տարբերակը միակը չէ, այլ ընտրանք են առաջարկում։ Այդ մուտքը պիտի լիներ այստեղից։ Մի քիչ գազոնից էր վերցում, մի քիչ էլ էս մայթից էր վերցում, ու այստեղից էս մի հատ մուտք էր ելնում, դեպի վերև, երրորդ հարկ, ուտեղից մտնում ենք ներս։ Մենք մի տարբերակ էլ մտածում ենք այստեղ վերելակ դնենք, ստեղից ինչ-որ ձևով հանդիսատեսին ընդունենք։ Շենքի վերափոխումը մշակույթի նախարարության համար անընդունելի է, Ժիրայր Դադասյանի համար էլ նախարարության մոտեցումը։ Նման կարգի փոփոխություններ անելու դեպքում հուշարձանի ամբողջ տեսքը փոխվում է, որը քաղաքաշինական նորմերին եւ ընդհանրապես հուշարձանի պահպանության նորմերին դեմ է։ Լյուրիվի հարկը էլի մերն է այսքանը։ Հեսա որ մտնենք։ Դա կցակառույց է։ Որ ժամանակին արել են 70-ականներին, կցակառույց են արել էլի։ Այսինքն ու սենց ինքը հուշարձան է դառը։ Մնջախաղի թատրոնն այժմ շարունակում է աշխատել պատանի հանդիսատեսի թատրոնի շենքում հյուրի կարգավիճակով։ Մշակույթի նախարարի պաշտոնակատարի հավաստմամբ թատրոնին այլ տարածքներ են առաջարկել։ Մինչ այժմ ինչ ներկայացվել է, ընդհանուր համաձայնության չենք եկել։ Փնտրտուքները եւ համագործակցությունը ու փորձել օգնելը շարունակվում է, այսինքն կանք չենք առնում։ Երկու տարածք առաջարկում, մեկը երրորդ մասում, մեկն էլ պարարվեստի ուսումնարանում, էլի համատեղության կարգով, բայց մի առանձնահատկությամբ, երկու տեղերն ավելի սարսափելի բեմեր ունեն մեկը մյուսից, քան թե պատանի հանդիսատեսի բեմը։ Թատրոնի 20 տարվա գեղարվեստական ղեկավարի պնդմամբ պատանի հանդիսատեսի ոչ բեմը, ոչ դահլիճը հարմարեցված չէ մնջախաղի ժանրին, բարդ է նաև համատեղել երկու թատրոնների խաղացանկերը։ Մենք ներկայացում ենք դնում, ասում են կներես, բայց պետք է հանենք, որովհետև այսօրը մենք միջոցառում ունենք։ Եվ այս տարի այդպիսի մի համարյա մի ամսվա մեր բաները դուրս եկան։ Ժիրայր Դադասյանն ասում է 12 տարի է պատանի հանդիսատեսի թատրոնի երրորդ հարկում են, սակայն հանդիսատեսը մինչև հիմա դժվարությամբ է գտնում իրենց։ Այս առումով համոզված է, կարևոր է սեփական հասցե ունենալը։ Այդ մոսկովյան 3 բան գրել եք, բան, ասում ենք պատանի հանդիսատեսի թատրոն, այդ ոնտեղից երրորդ, այդ ոնտեղից բան, ասենց ինչ-որ քվեստ խաղա դառնում մի հատ, էլ պետք է գտնի այդ հանդիսատեսը, թե մենք որտեղ ենք գտնվում։ Մնջախաղի թատրոնի գեղարվեստական ղեկավարը փորձում է բացառել տպավորությունը, թե թատրոնի շենքի հարցում կամակորություններ է անում կամ ավելորդ պահանջներ ներկայացնում։ Միակ ցանկությունն է, որպեսզի թատրոնը ժանրին համապատասխանող սեփական տարածք ունենա։ Կա մշակույթի նախարարություն, որը ունի թատրոն, հա, պետական թատրոն, եւ այդ պետական թատրոնը ժանրային միակ թատրոնն է եւ առհասարակ միակ պետական թատրոնն է, որը ունի իր տարածք։ Թեև եկող մայիսին թատրոնի 45-ամյակը նոր շենքում տոնելու հեռանկար չկա, սակայն անգամ անորոշ ճակատագրով ու չպակասող խնդիրների պայմաններում ավելանում են մրցանակներն ու արտերկրից հյուրախաղերի հրավերները։ Դեկտեմբերին Երևանի Մնջախաղի պետական թատրոնը կխաղա Մոսկվայի Տագանկա թատրոնի բեմում։ Այս ֆինալնի կադրը։